ես մերժել եմ այն միտքը, ոչ գիտակցաբար, որ ես այլևս չեմ պարապելու։ Ինքնըստինքյան ես ինձ բերել եմ նրան, որ ոչ մի բան ինձ չի կարող խանգարել նորից սպորտով զբաղվել։ Ու այդ ընթացքում ես կարելի է ասել շատ արագ էի վերականգնվում, քանի որ իմ միտքը տանում էր ինձ դեպի նրան, որ ես պետք է անպայման հնարավորինս շուտ վերադառնամ սպորտ, քանի որ սպորտը այն տարիներն է, որը այնքան արագ է անցնում, այնքան արագ է թռնում, որ չես հասցնում վայելես այդ ամեն ինչը։ Ու ես եկա նրան, որ մեր միտքը այնքան հզոր է, որ մենք պետք է պարզապես կարողանանք աշխատել ինքներս մեզ հետ, ինքներս մեր մտքի հետ, ու այն վախերը, որ ես կարողացա հաղթահարել ինքս իմ մեջ, որ ես առաջի անգամ վթարից հետո մտա մարզադահլիճ, կանգնեցի իմ ծանրաձողի մոտ ու ես ինքս ինձ այդ արտահայտությունն եմ արել։ Եթե ես պետք է վախենամ, եթե ես պետք է հիշեմ, որ ես ունեցել եմ ողնաշարի վնասվածք, ամենալավ պահը հենց հիմա դուրս գալն է մարզադահլիճից, որովհետև հենց այդ է ինձ խանգարելու, որ ես կարողանամ շարունակել մարզումներս։